Եկ Սվարանց, ունեցիր քո սեփական տանիքը։ Արցախից բռնի տեղահանված ընտանիքների համար Թուֆենկյան բարեգործական հիմնադրամը Սվարանցում կկառուցի 20 առանձնատուն ժամանակակից չափանիշներին համապատասխան։ Նորակառույցները կլինեն 3 և 4 սենյականոց, 70 և 94 քառակուսի մետր բնակմակերեսով, ինչպես նաև 1000 քառակուսի մետր տնամերձ հողամասով, որտեղ նախատեսված է փոքր անասնագոմ։ Բնակելի տները հնարավոր կլինի ձեռք բերել բնակարանային ապահովման պետական ծրագրի սերտիֆիկատը իրացնելով։ Տան արժեքի և սերտիֆիկատի տարբերությունը կհատուցի Թուֆենկյան բարեգործականը։ Կահույքի ձեռքբերման համար վերաբնակ ընտանիքները հիմնադրամից կստանան դրամաշնորհ, իսկ մշտական զբաղվածության համար գյուղատնտեսական կենդանիներ, սերմեր ու տնկիներ, մշտապես զգալով Թուֆենկյանի հոգատար ներկայությունը Սվարանցում։ Քաշաթաղում ավելի քան 20 տարվա վերաբնակեցման փորձ ունեցող Թուֆենկյան հիմնադրամը շահառուներին կտրամադրի մասնագիտական աջակցություն, կօգնի փաստաթղթերի ձևակերպման, համայնքային կյանքի կազմակերպման հարցերում, մշտապես ուշադրության կենտրոնում պահելով արցախցիների մշակույթի և ինքնության պահպանումը։ Սվարանցը Տաթև խոշորացված համայնքում է։ Հիմնադրամը գյուղում արդեն կյանքի է կոչում սոցիալ-տնտեսական, ենթակառուցվածքային և զարգացման ծրագրեր։ Արդյունքում Սվարանցն արդեն խմելու ջրի նորակառույց ցանց և տրակտոր ունի։ Եկեղեցու, դպրոցի, բուժկետի առկայությունն ու գյուղատնտեսական մեծ ներուժը լավ հնարավորություն է այստեղ հաստատվելու և նորից արարելու։ Ես արցախցի եմ, ապրում Սվարանց, եկ Սվարանց։ Ծրագրի շահառու դառնալու համար անհրաժեշտ է դիմել Թուֆենկյան բարեգործական հիմնադրամ կամ զանգել աշխատանքային ժամերին։ Շտապիր, նոր թաղամասի շինարարությունը կմեկնարկի մարտի 1-ին և կավարտվի աշնանը։